Հանուն հոր և որդվո և ոգվույն սրբո, ամեն։ Կողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ և քույրեր, Աստուծո հոգին մեր վրա թողլա, իմաստություն դա մեզի, երբ որ իր խոսքը կխոսինք և հասկնալ կճանանք։ Այսօրվան ավետարանը հարուստ նյութեր կմատուցան է մեզի, երեք տարբեր նյութերու մասին կխոսի, հայերենով անունցում է մեկուն վրա կուզեմ ծանրանալ, եթե կուզեք նախ և առաջ կարդանք ավետարանի այդ բաժինը։ Այն ադեն թբիրներեն ու փարիսեցիներեն ոմանք իրենսին, վարդապետ, կուզենք քեզ մե նշանմը, հրաշքմը տեսնել։ Անիկա պատասխան տվավ ու անոնցսավ, չար ու շնացող ազգը նշան կուզե։ Ուրիշ նշան պիտի չդրվի անոր, բայց միայն Հովնան Մարգարեի նշանը, քանզի ինչպես Հովնան երեք օր ու գիշեր գետցուգին փորին մեջ մնաց, այնպես որդին մարդու պիտի մնա երկրի սիրտին մեջ երեք օր ու երեք գիշեր։ Նինվեի մարդիկը Թադաստանին օրը այս ասկին թեմ պիտի ելլեն, և պիտի թադաբարդեն ասիգա, վասնզի Հովնանի քարոզութունովը զղջացին, ահա Հովնանեն մեծ մեկը գահոս։ Հարավի թակուհին Թադաստանին օրը այս ասկին թեմ պիտի ելլե և պիտի թադաբարդե ասիգա, վասնզի ինք երկրի ծայրերեն եգավ Սողոմոնին իմաստությունը լսելու, և ահա Սողոմոնեն մեծ մեկը գա հոս։ Այո, հոս դեր Հիսուս հավատալու և չհավատալու մասին գխոսի։ Երբ որ իրեն գուքան և գսեն, որ փարիսեցիները, օրվան գրոնական իշխանավորները, կուզենք հավատալ քեզի, բայց ավելի մեծ, ավելի խոշոր նշաններ ցույց տաս։ Մեզի չփավեր, որ գույրերուն աչքերը կփացվին, գաղերը կքալեն, խուլերը կլսեն, փորոտները կմաքրվին, թևերը թուրս կհանվին, մերելները հարություն կառնեն, մեզի չփավեր, մեզի ավելի մեծ նշան մը ցույց տուր երկինքեն։ Ինչպես Մովսեսը ձովը ջեղկեց, թունալ այդպես խոշոր բան մը ըրա, արևը թող մարի, բան մը ըլլա, որպեսզի մենք առանց կասկածի քեզի հավատանք։ Ըստ երևույթի իրենց ուզածը արդար գերևի, սակայն և այնպես դեր Հիսուս իրենց այս պահանջը կմերժե և գսե, որ խնդիրը նշանները չեն, խնդիրը նշաններու բագասը չէ, խնդիրը հրաշքներ չլար, չի բադահիր չէ, խնդիրը թուք սխալ սերունդում ունենք, թուք դեսներ չեք ուզեր։ Աստված թուք հավատակ սելով հավական նշաններ և հրաշքներ ցույց կուտաց ձեր աչքին առջև, բայց թուք հավատալ չեք ուզեր, թուք աստուծմե փախչի ուզեք, թուք աստուծմե նոր բանը լսել չեք ուզեր և պատրվակ կփնտրեք։ Հավատացողին համար, ան որ հավատալ ուզե, հավական նշաններ կան։ Նինվե քաղաքը Հովնան Մարգարեի ժամանակ հեթանոս քաղաք մուներ, մեծ քաղաք մուներ, Ասորեստանի մայրաքաղաքն էր, և 100,000-ներով հեթանոս մարդ կաբրեին, և Աստված Հովնան Մարգարեին ասա, որ քնա այդ քաղաքը քարոզե,
Աբաշխարություն կարոզը կարասուն օր ունին, կու կարոզել էտ ըսկսյալ, եթե չեն աբաշխարեր, բիդի գործանեմ այդ քաղաքը, Սոդոմ և Գոմորի պես բիդի ունեմ։ Հովնան Մարգարեն չուզեց, որ իր ասկին թշնամի ասկեմը փրկությունը, իր լսածով ուրախացավ, ինչ լավ լսավ, Աստված թող գործանե Նինվեն և Հոնդե բոլոր հեթանոսները, բոլոր այդ մեղավորները և ասկյա ավելի լավ ինչ կրնալալ մեզի համար, հրյաներուս համար, մեր թշնամին կգործանվի։ Բայց Աստված բնդեց, որ պետք է երթա և այդ մարդոց փրկության համար քարոզը։ Մարգարեն դարօրինակ փամ մրավ, որպես Աստծո խոսքի չգադարը, նավը նստեցավ և Աստծո ուզած ուղղության ճիշտ հագարակը ձովը կողմով Թարսիս քաղաքը քնալ ուզեց։ Հարգավտը Աստված Հովնան Մարգարեի հետ քորձ ուներ և այդ քորձը դարօրինակ ճամփաներով հաջողեց, մեծ փոթորիկ ելավ և այդ փոթորիկը, երբ որ մարդիկ հասկացան, որ դարօրինակ փոթորիկ մնա և ուզեցին պատճառը գտնել և ուրեմն իրենք հասկացան, որ Հովնան Մարգարենը այս աղետին պատճառը և իրենցին, որ ով ես տուն, ինչ ես տուն, անալսա, որ ես Աստծո Մարգարեի եմ, Աստված ինձ հրաման տվա, բայց ես չեմ ուզեր այդ հրամանը կատարել։ Եվ մարդիկ ավելի շատ վախցան, ասին, որ ինչ ունենք, որ այս փոթորիկը գենա, Մարգարենը լսա, որ եթե ինձ բռնեք ձովն եդեք, այնադեն այս փոթորիկը կթաթրի։ Նավաստիները նախ և առաջ չուզեցին անիկա ունել, բայց հետո տեսան, որ ուրիշ ճար չկա, ձովն եդեցին և իրապես փոթորիկնալ թատրեցավ։ Աստված գետ ցուկը պատրաստեց, Մարգարեն գլեց, գուլդվավ, ողջ-ողջ, և երեք օր, երեք գիշեր իրականության մեջ այդ ցուկին փորը Հովնան Մարգարեն ապրեցավ և աբաշխարեցավ։ Երբ որ աբաշխարեց, ինքը հասկացավ, որ գյանքը Աստուծ մեկ ու կա և ինքը պետք է ուրիշ ճար չունի Աստուծո հնազանդել են զատ։ Անպայման ամեն մարդ պիտի հնազանդի Աստուծո, կամ այս աշխարհին մեջ, կամ մյուս աշխարհին մեջ։ Պարզապես Աստված մեզի մեր ազատ կամքը կործածելու համար առիթներ կուտա։ Ուրեմն ցուկը փսխեց Մարգարեն ցամաքի մոտ և ան քնած Նինվե քաղաքը և սկսավ քարոզելու։ Սկսավ, որ 40 օր ունի այս քաղաքը, եթե ծեր մեղքերեն չեք դառնար, չեք աբաշխարեր, Աստված 40 օր հետո պիտի գործանե այս քաղաքը։ Եվ քաղաքին մեջ մեկ օր բդդելով քարոզեց ասիկա։ Ժողովուրդը լուր չարավ, հավատաց, Մարգարեն ազարմացավ, մինչև թագավորին ագան չին հասավ, թագավորը ինքը սկսավ աբաշխարելու, թագավորական հագուստները հանեց, մոխիրի վրա նստեցավ և հրաման տվավ, երեք օր ոչ մեկ մարդ պիտի չուտե և պիտի չխմե, անասուններն ալ մեջ ըլլալով և պիտի աբաշխարեն։ Եվ Աստված ընդունեց ասոնց աբաշխարությունը։ Ուրեմն Հիսուս կսե, որ այս հեթանոս ասկը ինչ հրաշք տեսավ, որ հավատաց։ Թերևս Հովնան Մարգարեի այս պատմությունը լսեցին, թերևս, բայց չլսեցին կարելի է, պարզապես Մարգարեի բեռնեն ելած, այդ խոսքերը ըմբռնեցին, որ իրապես սխալ ճամփաներում է չէ այդ քաղաքը,
որովհետև մարդուն մեջը ուղեցույց մգա, շիդակը սխալ են ցույց տվող։ Եվ մենք հրաշքը պետք չունենք շիդակը ընելու համար։ Եվ որ գլսենք մենք ճշմարտության խոսքը, ականջ կուտանք։ Եվ որ ֆրանսական հեղափոխության մեջ իրենք լոզունգ վերցուցին, ազատություն, հավասարություն եւ եղբայրություն ըսին, եւ որ մարդիկ լսեցին ասիկա, ըսին որ ճշմարտություն գսեն, այ ասոնք։ Եվ բոլոր ասկերը սկսան մտածելու, թե մենք թակավորներու պետք ունենք, մենք մեզի գարավարելու համար, թե ոչ։ Այսինքն այդ բարս խոսքերը հեղափոխականները գսեին, եւ որ մարդոց միտքին եւ սիրտին թված ադենը, արդեն մարդիկ գիտեին, որ ճշմարիտ ասիկա։ Ուրեմն փիլիսոփայության մեջ մենք ինչպես ճշմարտությունը կհասկնանք, բավական խնդրո առարկա է, նյութ մնա։ Եվ պատասխաններն մեկը այդ է, որ մարդուն գիտակցության մեջ արդեն այդ ճշմարտությունը գա, թրված է, մարդը անոր հետ կծնի արդեն։ Եթե թուրսը այդ ճշմարտության համապատասխանող փամը դեսնե, կվերհիշե, կնշմարե անիկա։ Ուրեմն դեր Հիսուս կսե, որ ես սեզի ճշմարտության խոսքերը կսեմ, ձեր կյանքը փոխերիք, սեզի Աստուծո մոտեցներիք, սեզի ավելի երջանիկ դարձներիք, ճշմարտությունները կխոսիմ։ Աստուծոս համար թուք պետք չունի հրաշքներ տեսնելու, հակառակ որ հարյուրավոր հազարներով հրաշքներ կտեսնեք, բայց չեք հավատար, որովհետև չհավատալ որոշացեք։ Նայեցեք, երբեմն մարդիկ կգարձեն, որ հրաշք տեսնեն, եթե պիտի հավատան։ Բայց ճիշտ հակառակը շիտակ է, մարդիկ պետք է հավատք ունենան, որպես հրաշք տեսնեն։ Ամենեն հրաշալի դեպքին մեջ հավատք չունեցողը պարզապես քնական պիտի տեսնե, անոր արմատը, աստվածային հեղինակությունը անոր եդևը պիտի չտեսնե։ Անոր համար Հիսուս կսե, որ սեզի անհավատարիմ եւ մեղավոր սերունդին համար ուրիշ հրաշք պիտի չդրվի, Հովնան Մարգարեի հրաշքեն սատ։ Ինչպես Հովնանը երեք օր երեք հիշեր ցուգին մեջ մնաց, բայց ով դեսավ ասիկա, որովհետև Հովնանը այդպես պատմեց եւ հավատացին մարդիկ։ Թուքալ իստիված եք հրաշքներու մասին լսելով հավատալ, վկաներուն պիտի հավատակ, եթե ոչ ամեն հրաշքը չեք տեսներ։ Օրինակ մտամ ցեսը, մեր համայնքին նոր անդամ ունեցանք երկու տարի առաջ, Իզմիր ապրող, իր հայկական արմատները գտցող գիտնական ֆիզիկոս մարդը, գուցե քրիստոնյա լալ։ Եվ ես անոր թասեր դալու սկսա, մեկ տարի Իզմիրեն İstanbul եկավ, օտանավով եկավ, օթոյով եկավ, մոտոցիկլետով եկավ, եկավ։ Թասերը արավ, թասերը սորվեցավ, հավատար մորեն, ինքը, գինը եւ զավակը մգրդվեցան, շատ բարեկեցիկ կյանք ուներ եւ ինքը սկսավ իր շուրջը վգայելու։ 6 ամիս առաջ հայտնի դարձավ, որ քանսկեղը եւ 4-րդ աստիճանի քանսկեղը, իր ներքին օրգանները փոլորովին վարակված են։ Մեկ մասը գործողություն ունին, բայց նույնիսկ բժիշկները մի քանի ամիս գյանք չափեցին։
այս մեր բարեկամին։ Շատ աղոթեցինք, ինքնալ աղոթեց, բուժումները գանկարին այս պանդեմիի պատճառով, հետո երբ որ մեկ ու կես ամիս առաջ բուժիշկը փնտրեց, սա որ պետք է քաս, անմիջապես պետք է բուժումներուն վերսկսինք, անալ քնած, չեքապները եղավ, բուժիշկը զարմացավ, սա ոչ մեկ նշան չգա կանցկեղի, բուժված ես. Հիմա մեր այս բարեկամը, գաբրի, մոտ ադենեն գուսանք անոր վգայությունը վիդիոյի պիտի վերածենք և պիտի խոսի ինքն իր մասին, մենք գիտենք ասիգա և մենք վգաներենք, հիմա ասիգա հրաշք է, հիմա ասիգա աստուծո վարձադրությունն է, ասիգա ինքնապերապար ըլլալիք մի բան էր, հիմա ինձի լսողներ եթե հավատք ունին, պտգսեմ, որ աստված հրաշմը ուղարգած է և պրգած է։ Իսկ անոնք, որոնք չեն հավատար, պտգսեմ, որ աստված գիտե ինչ եղավ, կարերի է թեղ մարավ, անիկա օգնեց, կարերի է ինքը դրամատրություն ուսած ճիշտ այս է, հրաշկը դեսնելու համար հավատքի պետք ունենք, ոչ թե հրաշկը դեսնելով մենք հավատքը ստեղծենք, հավատք ու կա մեր մեջը, որովհետև հավատալ կամ չհավատալ գամքի խնդիր է, մեկը գսե, որ պիտի հավատամ ես, արդյոք հավատալուս համար բավական փաստեր կան, կամ մեկը պիտի Սե որ ես պիտի չհավադամ, չհավադալուս համար պավագան պաստերգան, այո, չհավադալուս համար պավագան պաստերգան, այո, հավադալուս համար ալ պավագան պաստերգան, դասը հազար դարվա մարդկային բատմությունը հավադալու համար մեզի պոլոր պաստերը գմադուցան է, աստուծո կոյության մասին, հրեշտակներու կոյության մասին, հոգիի անմահության մասին, հավադալ ուզողին համար ամեն ինչ գահոն։ Եվ անոր հավադալ չուզեր, ոչ մեկ բան չգա։ Այս տիեզերքի կոչ սիստեմն է։ Մեկ պատճար ուրիշ պատճարին պատճարն է, եթե մենք կուզենք թեպ մը պացադրել, անիկա ուրիշ թեպքով մը գպացադրենք, հետավապար աստուծո պետությունինք այս սիստեմը գպավե։ Այս աշխարի վրա եղած թեպքի մը պատճարը գրգին այս աշխարի մեջ եղած ուրիշ թեպք մնա, ոչ թե աստված է։ Հետևաբար դեր Հիսուս գսե, որ դուք պիտի ընտրեք, կամ աստված պիտի առնեք ձեր սիստեմյան ներս և այն ադեմ պիտի բացվի հրաշքներու աշխարին, որովհետև աստուծո համար անկարելի ոչ մեկ բան կա, կամ ալ դուք սեզի պիտի գլբեք կոց դիեզերքի մեջ, որ ամեն ինչ նյութ է։ Եվ միայն թուկ կակ, միայն պնության օրենքները կան, անոնց մեր վեր պարցր պամը չգա, աղոտները լսողմը չգա։ Ամեն ինչ կնես, պարին և չարը հարապերագանը, և հետո գմերնիս և հողը թարնաս, ձնվել էտ առաջ եղած ոչնչության գվերածվիս։ Մեկը սիրետիներ այս պետք է ընդրը։ Ուրեմն Հիսուս պարիսեցիներուն գսե, որ Նինվե քաղաքի այդ հեթանոսները Հարության օրը պիտի արթնան, և այս սերունդին հրյաները պիտի թադաբարդեն, որովհետև անոնք հովնանի քարոզությամբ հավատացին։ Եվ այս սերունդը հովնանեն ավելի մեծ մեկը ունի, անոր հրաշքներով հանդերց, անոր քարոզության չհավատար։
իրենք բադրվակ չունին։ Այնպես որ սիրելիներ մեր Թադաստանի մասին հետ մահու Տեր Հիսուս նաև ուրիշ թուրմ կբանա։ Մեզի թադաբարդողը պիտի չլա միայն Աստված։ Մեզի թադաբարդողը մեզի հետ նույն պայմաններուն մեջ գտնվող այն մարդիկը պիտի լան, որ մենք չհավատացինք, բայց անունք հավատացին։ Մենք չհավատացինք եւ մեր չար ճամփաներեն չթարցանք, բայց անունք հավատացին եւ թարցան։ Պայմանները նույնն է։ Երբեմն թբրոցներու խնդիրը մեջտեղ կա։ Այսինքն թբրոցը արդյոք լավ գսորվեցնե, չսորվեցներ, սորնակ լավ հայերեն գսորվեցնե, լավ գրոն գսորվեցնե, լավ քիդություն գսորվեցնե, լավ համասարան գպատրաստե։ Ամեն թբրոցին չափանիշը որ մեկն է, նույն ուսուցիչը նույն թասարանը կմտնե, նույն թասը կպատմե, բայց անոնցում է ոմանք կսորվին և կհաչողին, իսկ մյուսը չսորվիր և չհաչողիր, կծախողի։ Հիմա այս հաչող աշակերտները իրականության մեջ սախողները գտադապարդեն, գսեն, որ թուբրոցը դվավ, դալիկը դվավ, մենք արինք, թուք չարիք։ Թուբրոցը և ուսուցիչը անմեղ է, թուն բետ եղած աշխատանքը ցույց չտվեր։ Մենք փաստն ենք անոր։ Աշխարհը շատ հարաճացած է, տեխնոլոգիան շատ հարաճացած է, գիտությունը շատ հարաճացած է, հետևաբար հավատալու պետք չունենք մենք, Աստծո ճամփաներեն երթալու պետք չունենք մենք, մենք հետամնաց չենք, այլևս հավատալու տեղ չկա, թուն գիտես, այս վարգանին միլիարդավոր մարդիկ կհավատան, քեզ հետ նույն պայմաններուն տակ են։ Անոնք ալ քիդություն կգարտան, անոնք ալ փիլիսոփայություն կգարտան, անոնց մեջն ալ քիտնականներ կան, անոնց մեջն ալ քյուդեր կատարողներ կան, անոնք կհավատան։ Քիդության պատմությունը մեզի ցույց կտա, եթե նստենք մենք հաշվենք հավատացող և չհավատացող քիտնականները 90%-ը հավատացյալ պիտի ելնե։ Բայց դուք հակարակը կգարձեք։ Այնպես որ, սիրելիներ, մենք պետք է Տեր Հիսուսի խոսքերուն ականջ տանք։ Հովնան Մարգարեի օրինակը կուտա։ Հոս նաև Տեր Հիսուս հրաշք փնտրողներուն համար ուրիշ աստարարություն ունի Հովնան Մարգարեի և իր մահվան և հարության մեջ։ Հովնան Մարգարեն իրականության մեջ մեռավ, ցուգին մեջ։ Իրականության մեջ Հովնան Մարգարեն պետք է մեռներ։ Եթե Աստուծո միջամտությունը չլա, ով չգիտեր, որ ցուգին փորը երեք օր մարդ չգրնար գենթանի մնալ։ Առարգողները այսպես ասեն, ցուգին մեջ ինչպես կգրնա գենալ, թեև 1959-ին Արաբիո ծովին մեջ մեծ շնացուկը բռնած են և փորը բադրած ադենը ոչ մարդը դուրս ելած է։ Մարգարիտներ փնտրող համար սուզվող այդ արաբը գուլդված է այս մեծ ծուգը և մեկ օր մնացած է և կենթանի դուրս ելած է։ Եվ մենք գիտենք, որ շնացուգեն ավելի մեծ ցուգեր կան, գետ ցուգերը կան, և միջերկրականի մեջ անցյալին գիտենք, որ կապրեին, և նույնիսկ այս օրերուն ալ կտեսնվին այս ցուգերը։ Բայց նորենալ ես չեմ հավատար
մեգը ցուգը գետ ցուգը գլլե երեք օր անոր մեջը մնա եւ կենթանի մնա առանց հասուսու միջամտության ինչպես գրիգոր լուսավորիչը խոր վիրաբին մեջ 13 տարի չեր գտնար ապրիլ այդ վիրաբը դեսնո ամեն մարդկսե որ երեք օր անգամ շատ է հունդը մեգը որ ապրի հետեւաբար առանց աստուծո միջամտության անոր ալ չեն գտնար հավատալ մենք բայց երբ որ աստված գմտնե քորձին պետք է մենք հավատանք որովհետև աստված միշտ մերերներեն հարություն գտա քրիստոս գսե որ ներնելու եւ հարություն առնելու ուշադիր եղեք այդ հրաշքին ուշադիր եղեք որովհետև այդ հրաշքը աստուծո մեծ ուժը ինչեր գրնա ըներ ցեցի գփաստը Այսինքն ինչ ասել գուսենք մերները եւ գենթանանալը աստուծո ամեն օր կդարած հրաշքն է ամեն օր կգադարվի մեկ երկու չէ միլիարդ միլիարդներով օրինակներով կգադարվի ծմերը գմերնին փույսերը իրենց ունդերը գթաղեն հողին մեջ հետո կարնան օրը հարություն կարնեն փոլորը զարը փոլոր դերևները գթափե ծմերը քունին մեջ կմտնե այսինքն գմերնի այսինքն մահը մենք արդեն նընչել գոչենք գքնանա հետո կարնան հարություն կարնե հրաշք չեք տեսնել ասոր մեջ Եթե հրաշք չեք տեսներ, ոչ մեկ հրաշք ցեզի չի գրնար հավատացնել, որ Աստված գա եւ հրաշքներ կգործի։ Ուրեմն Քրիստոս գսե քնանալու եւ արթնանալու մեջ այդ մեծ հրաշքը պետք է տեսնեք։ Հրավես երեք շիշեր քնացակ։ Թարմացած արթնցակ։ Քունը մահվան փոքրիկ եղբայրն է։ Ինչպես արթնցար։ Ինչպես կքնանաս։ Այս փոլորը Աստված քո մեջը թրեր է, այդ մեծ ջարդարակետը, այդ մեծ ջարդարաբեդը, քո էությունդ այնպես շներ է, որ հրաշքներով արդեն գապրիս, ամեն ինչ հրաշք է։ Մեկ փչի չտ նույնիսկ հրաշք է։ Բայց ասիգա պետք է դեսնեք։ Հիվանդես Աստուծո մեջ հրաշքը սпасես որ Աստված հիվանդությունդ բուժե նախ եւ առաջ պետք է ընդունիս որ Աստված այնպես հրաշքը կործե որ քու գդրված դեղդ մարմինիդ մեջ առանց քեզի հարցնելու առանց թուն փափակելու արդեն կբուժվի Աստված այդ բուժվելու հատկությունը դրեր է քո մարմինիդ եւ հոգիդ մեջ եթե չես տեսներ այս հրաշքը անադեն աստված աստուծո ինչ ուրիշ հրաշք պիտի սպասես նախ պիտի ասես որ աստվածին թուն հրաշքներու մեջ ստեղծեր ես ինձ աչս ցախս վերը վարը ամենդե հրաշք լեցունե մարդի հրաշք տեսնելու համար երկին կնային սխալ կնեն հողին պետք է նային Հողին մեջ են աստված հրաշքներ գործած են։ Մեր հողին մեջ, մեր մարմնի հողին մեջ հրաշքներ ցույց կտան։ Այո, աստված գուփուշե, աստված հրաշալի է մեր աչքերուն։ Երգինք եւ երգիր անոր հրաշքներով լեցնե եւ մենք կհասկնանք։ Մենք հասկնալ եւ հավատալ գնդրենք։ Մենք կուզենք այդ հավատքին մեջ խորանալ։ Մենք կուզենք որ այս մեծ Աստվածը իր մեծությամբ կա մեր յանքեն ներս մտնե իր նվերները փերեմեսը իր հրաշքները փերեմեսը եւ կփերը ինչպես թակավորները հին ժամանակ կայցել էին ժողովուրդը իր հետ միասին
Նուվերներ գուդար, ոսկիներ կփաշխեր, որ ուտե թակավորն է եկողը, արդոնե, որ գյանքիդ մեջ աստված մտնենա, անոր խոսքը գարտա, անոր այդ խոսիլը սկսը, հասկնալու չանա, եւ սխալները տես, այնադեն պիտի տեսնես, քու գյանքիդ մեջ ինչեր պիտի փոխվի, ինչ աղավորություն պիտի կա, Սամոսին ըսածին պես ճաշագեցեք եւ տեսեք, որքան քաղցր է դերը եւ անոր շնորհքը հավիտենական է։ Այո, սիրելի եղբայրներ, պետք է հավատանք, մեր մկրտության ուխտերեն մեկն է հավատ, հույս, սեր։ Հետևաբար այդ հավատքը երբեք պիտի չգործունցնենք, և այդ հավատքի աչքերով պիտի դիտենք մեր շուրջը, մեր էությունը, մեր մարմինը, և պիտի քննադատենք այդ մեծ հրաշքը, կյանք կոչվող, և այդ կյանքին մեջ պիտի ճանչնանք Աստված, ամեն ծնվող մանուկին մեջ իր ոստայնը հույսող սարդին մեջ, իր պույնը շինող թրչունին մեջ, նոր պացվող ծաղիկին մեջ, բիտի դեսնենք հրաշկը, հրաշկը բիտի դեսնենք, երբ որ գկալենք, երբ որ հանքիստ կշնչենք, հանքիստ կուտենք, հանքիստ կմարսենք, մեր ցերքերը, մեր աչքերը, ըսկայարանքները գաշխատին։ Պետք չգա գործունցնենք ասոնք, որպես հասկնանք, որ հրաշք են ասոնք, հիմա քննադատենք, հիմա ձունգընտրենք մեզի այդ բոլորը դվողին առջև և փառք տանք անոր։ Դեր օրհնե ձեզ, սիրելիներ, և հավատքով լեցուն օրեր գմախտեմ ցեզի։